Երևանի ժամանակով զրուցաշարն է Factor TV եթերում, բարև ձեզ, մեր հյուրը երգիչ երգահան Էդվարդ Զորիկյանն է, ողջույն պարոն Զորիկյան։ Ողջույն ամուր։ Պարոն Զորիկյան, դուք այն մտավորականներից եք, այն արվեստի գործիչներից եք, որոնք մշտապես բարձրաձայնում են իրենց տեսակետը այս կամ այն հարցի շուրջ, չեն խորշում հայտնել իրենց կարծիքը և սուր քննադատության են ենթարկել իշխանություններին բոլոր ժամանակների, նույնիսկ գիտակցելով, որ դա կարող է անձամբ ձեզ համար վատ հետևանքներ ունենալ։ Բայց վերջին շրջանում դուք լուր եք, դուք ավելի զուսպ եք, ինչու՞։ Պատճառը նա է, որ առաջին անգամ մենք ունենք ժողովրդի կողմից ընտրված իշխանություն։ Միակ պատճառը դա է, որտեղ այնպես չի, որ ես գոհ եմ այն ամեն ինչից, ինչ կատարվեց, հա, 18-ի ծեսքում, անցած տարի, մի խոսքով։ Բայց ինչպես եւ մեր ժողովուրդը ասում է, ժողովուրդը միշտ ճիշտ է։ Հիմա արդյոք չգիտեմ, հա, միշտ ճիշտ է։ Որովհետեւ չէ՞ որ հիմնական այդ ընտրություններից հետո վերջերս եւս եղավ ընտրություն, չէ՞։ Վարչապետը հրաժարական տվեց, հնարավորություն ընձեռնվեց ժողովրդին, եթե սխալվել եք, կատարեք ճիշտ ընտրություն։ Ժողովուրդը կատարեց նույն ընտրությունը։ Դուք հավատում եք, որ վերջնական պատակը ազնիվ է։ Ես ուզում եմ, որ հա, ուզում հավատալ, որ եւ կարծում եմ, որ ժողովրդը այս իշխանություններին ընտրել է հենց դրա համար, որովհետեւ այս նույն ժողովուրդը ապրել է եւ ցարական Ռուսաստանի ժամանակ, եւ խորհրդային միության հանրապետություններից մեկի քաղաքացի լինելով, եւ այսպես չակերտավոր անկախանալուց հետո, երբ փաստացի կամ գրեթե ոչինչ մեր կյանքում չփոխվեց, այդ ամեն ինչը տեսել է մեր ժողովուրդը, եւ քանի որ հիմա սահմանները բաց են, այդ խորհրդային միության երկաթե վարագույրը չկա, շատ շատերն են միջին խավը, նույնիսկ այն մարդիկ, ովքեր ասես թե իրենց հնարավորություն չեն կարող իրենց թույլ տալ, հա, ինչ որ հայտնվել արտասահմանում, ծախսի առում, բայց իրենք էլ, չգիտեմ, 5 տարին, 10 տարին մեկ ոտք ընկնում է դուրս, չէ՞ որ այդ ամեն ինչը տեսնում են, չէ՞ որ այդ ամեն ինչը տեսնելիս մտածում են, լավ, ինչով ենք մենք պակաս, որտեվ այս պատերազմը մեզ ցույց տվեց, որ այնուամենայնիվ Ռուսաստանը չի կարող մեքենա չկարողանալով արտադրել, մեքենա կարողանա արտադրել զենք։ Սա այն մեծ սուտն է, որը մինչև այսօր մեզ կերակրում են այդ ստով, և բայց կարծում եմ, որ պատերազմից հետո այդ սուտը արդեն մենք չենք կարող կուլ տալ, և վարչապետը, կարծում եմ, դիտավորյալ և մտածված ասաց, որ ձեր զենքը, դրա մեջ սիմվոլիզմ կար, հա, 10%-ով է, ես ինչ են ինչ հրթիռը պայթում, հա։ Ի վերջո մինչև այդ մենք ականատեսնենք Սիրիայում պատերազմի ժամանակ, երբ որ հրթիռները 13 հրթիռ թռնում էր, 3-ն այնտեղ հասնում եւ աղմուտ է։ Աղմուտ է գնել նման զենք, ձրի տան չպտի վերցնես, որովհետև այդ զենքը վերցնելով դու 4,500 զոհ պիտի տաս պատերազմի ժամանակ։ Ու եթե մենք մինչև պատերազմը դա չենք հասկանում, պատերազմը մեզ բոլորիս դա հասկացրեց, բոլորիս ընտանիքներից, բարեկամության մեջ, եթե ոչ ընտանիքից, ապա ազգականներից, ընկերական շրջապատից, որևէ մեկի ընտանիքում այդ զոհը եղել, չէ՞, չէ՞ որ բոլորիս, ինչպես ցեղասպանությունը մեծ առումով բոլորի ընտանիքներին հարվածեց, այնպես էլ և մութուցուրտ տարիները բոլորին հարվածեցին, ես պատերազմն է բոլորին, մենք պիտի կարողանանք, ի վերջո կարողանալ ասել ոչ, ոչ, ես քնքեզ ինչ-որ բան են առաջարկում, ոչ ասելու համար պիտի ողնաշար ունենալ, գիտես, մեկ-մեկ պետք է ասել ոչ, թեկուզ ոչ ասելուց հետո քեզ մի լավ կքոթակեն, մանավանդ, որ մենք արդեն քոթակվել ենք, արդեն, ես պատերազմից հետո,
այդ ոչը պիտի միանշանակ ասվի, ասվի ոչ։ Ու ինչքան էլ, ինչքան էլ բաց ենք փակակցել։ Ոչ այն թե ռազմական, թե տնտեսական, թե մշակութային այն դաշինքներին, այն ինչը մեզ բերել է միշտ դժբախտություն, միշտ, որովհետև նույնիսկ Ռուսաստանի այդ մշակութային դաշինքը մեզ դժբախտություն է բերել։ Մենք խորհրդային տարիներին գլուխ ենք գովում, որ միակ հանրապետությունն ենք, որ ստափարան չունենք, այսինքն մենք խմում ենք, բայց չենք հարբում, բայց այդպես չի, չէ՞ որ գիտենք, որ այդ օղի խմելու մշակույթը վաղուց մտել է մեր ժողովրդի մեջ, ու այսօրվա մեր գյուղացին խաղող արտադրող, գինու խաղող արտադրող գյուղացին պրոբլեմա ունենում, որովհետև իհարկե, իհարկե մշակույթ, ամեն ինչն է, մշակույթը արվեստը չի, մշակույթը մեր զրույցի շփվելու ձևն է, ազգային ժողովում այդ հայհոյանքն ու ծեցկրտուքը, սա մշակույթ է։ Այդ ուզում էի անդրադառնալ դրան, պարոն Զորոքյան, ազգային ժողովում ունենք մի այսպիսի իրադրություն, երբ պարբերաբար միմյանց հայհոյախառն արտահայտություններ են անում իշխանությունն ու դիմությունը, տեսնում ենք ծեցկրտուքներ, դրան զուգահեռ լինում են աղմկահարույց հայտարարություններ, օրինակ Ալեն Սիմոնյանի հայտարարությունը գերիների մասին, այսպիսի Հայաստանի մասին էիք դուք երազում, օրինակ 2-3 տարի առաջ։ Ես ամեն դեպքում կարծում եմ, որ այսօրվա իշխանությունը ոչ թե պիտի տրվի այդ խաղի օրենքները, ընդունի ու պատասխանի թելադրված խաղի օրենքներով, հայհոյանքի, ծեցկրտուքի եւ այլն, այլ պիտի կարողանա, եթե ինքը իրոք ուրիշ է, հա, եթե չի տարբերվում է այդ ընդդիմության աշխատաձևից, վարվելակերպից, հա, ինքը պիտի կռիվ տա իր տեսակը, պաշտպանի։ Այսօրվա օրում, ի դեպ, նույն այդ հայհոյախոս շրջանակը ազգային ժողովի կռիվ է տալիս իր տեսակի համար, չի խորշում։ Կարծում եք, որ իշխանությանը սադրում են, ինքը չի սադրում, այսինքն ամեն ինչ ընդդիմությունն է անում, թե գուցե հենց իշխանությունն է օրակարգ թելադրողը։ Էական չի, ով անում։ Քայլումս փողոցով մեկը երկար մազ կրում, խորհրդային տարիներին երկար մազ կրելու համար տղաներին ծեծում էին, բայց այս ծեծողները մեծ խաչեր էին կրում ու տատու, որը նակոլկա էր կոչվում, մարմնի վրա Քրիստոս երկար մազերով, երբ որ ասում էր էտ ով ա դոշիտ դաջված, ասում էր իմ աստվածը, ասում էր բայց քաչալ տղա ջան, եթե քո աստվածը երկար մազերով ա, ինչ ես դու ես երկար մազերով տղային քացուտակ գցում, ինքը չէր կարողանում պատասխանել, որովհետև ամեն ինչ անհասկանալի էր, փոխված էր, ոչ մի բանի մեջ իմաստ չկար։ Հիմա գոնե անկախանալուց հետո, գոնե ժողովրդը առաջին անգամ ընտրություն կատարելուց հետո պիտի այս ամեն ինչը ընկնի իր տեղը։ Պարոն Զորոքյան, այս օրերին ընդհանրապես ստեղծագործելու արվեստի համար սիրտ կա, թե իմ պարագայում, գիտես, սրտի հարցը չի, ես հասցրել եմ, հիմա գլուխ գովալ չլինի, բայց մեծ առումով հասցրել եմ, սենց ասած, բոլոր թեմաներին անդրադառնալ արդեն։ Արդեն ասելիքն է սպառվել։ Ոչ թե սպառվել, հիմա նույնիսկ ոչ թե այնպես է, որ ասենք այս թեմայի մասին մի երգ կա, 10-12, 20 երգ կա, վերցրեք, ընտրեք ո՞րն է, լսեք, արդեն ասել եմ, վաղուց եմ ասել։ Իսկ հանրությունը ունի արվեստի կարիք հիմա, գուցե այդ կերպ բժշկվելու։ Ինչի կարիք ունի, թող դա էլ լսի, ինչ ասեմ, թողելի շարունակի թուրքի կլկլոց լսել և կատարել, այդ կլկլոցի տակ զույգեր ամուսնացնել, այդ կլկլոցի տակ երեխա կնքել, ու ես խոստանում եմ, որ նման վարքը բերելու է նոր պատերազմ, ու մենք նոր զոհեր ենք ունենալու։ Երբ որ բացատրում ես, որ այդ երկու հանգամանքը իրար հետ շատ սերտորեն կապ ունի, զարմանում են, ասում են, բայց դա ինչ կապ ունի։ Դե
Այն ուղղ նման հարց է տալիս, ասում ես շրջվիր մի տարի առաջ տես հետևանքը, ու եթե դու ուրիշ բացատրություն ունես, արի զրուցենք, տեսնենք, գտնենք ի վերջո որտեղ է այդ պատճառը, հա, որպեսզի կարողանանք վերացնել այդ երևույթը, մեր մեջից հանենք այդ երևույթը. Որն է ելքը ես ասեցի, ես ասեցի, պիտի սկսեն շոյելով, սիրելով իրենց մանչուկին, հայերեն, լեզվով, մայրենիով, օրորոցային երգել։ Եթե ուզում եք իմանաք առաջի քայլը, սա է առաջի քայլը։ Զրոյական քայլը պիտի սիրով ամուսնանա։ Ոչ թե երկու կոպեկի համար ամուսնանա, որովհետև երբ որ դու երկու կոպեկի համար ամուսնանում ես, հետագայում քո զավակը երկու կոպեկի համար գերեզման է փոխվում։ Իսկ երբ որ դու սիրով ես ամուսնանում, կինդ սիրով արգանդի մեջ այդ մանչուկի համար երգում է հայերեն օրորոցային։ Այս երեխան մեծանում է, սիրում է իր հայրենիքը, սիրում է իր հարևանին, սիրում է ընդհանրապես այս կյանքը։ Ու նույնիսկ կարիք չի լինում անդրադառնալ պատվիրաններին, մի գողացիր, մի սպանիր, մի փնտրիր գանձերդ ես, եւ այլն, եւ այլն։ Շատ լավ, շնորհակալ եմ Պարոն Զորքյան Սերժ։ Ես շնորհակալ եմ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Երևանի ժամանակով զրուցաշարներ Factor TV-ի եթերում կհանդիպենք։